Գագիկ Խաչատրյանը հังիս նստած է դատարանի դահլիճում ու իեն ոչ մի ԶԼՄ-ներ կացուցիչ չի մտելու ու որևէ հartz չի տալիս։ Ռադարը ե մգրում է։ Հայաստանի Հանրապետության հատուկ հանարարություններով դեսպան Էդմոն Մարուկյանը Facebook-յան իր էջում գրել է։ Հայաստանյան մի շարք ԶԼՄ-ներ հայտարարել են, որ բոյկոտում են Վարչապետի ասուլիսը այն պատճառաբանությամբ, որ սխալ ֆորմատ են տրված։ Ժողովարական հասարակությունում ԶԼՄ-ները սպասարկում են հասարակությանը, վստահ են, որ կան բազմաթիվ լուր հartzեր որոնք ունում են հասարակությանը եւ դրանք կարելի է բարձրաձայնել սակայն մեր մի շարք ԶԼՄ-ներ որոշել են բոյկոտել եւ ի՞նչ խոսք դա իրենց իրավունքն է ժորթավարական հասարակությունում ԶԼՄ-ները նաեւ հարցեր չտալու իրավունք ունեն այսօրերին Երևանի դատարանում ընդնանում է Պեկ նախկին նախագահ ֆինանսների նախկին նախարար Գագիկ Խաչատրյանի դատավարությունը նա հังիս նստած է դատարանի դահլիճում ուրեմն ոչ մի ԶԼՄ-ներ կաացուցիչ չի մտնում եւ հարց չի տալիս այս նույն ԶԼՄ-ները որևէ կերպ չեն լուսաբանում այդ դատավարությունը ությունն եւ կրկին բոյկոտում են։ Հարցեր չեն ուղում։ Միջդար խոսքը գնում է մի մարդու մասին, ում կոռուպցիա մեջ թաթախված լինելու վերաբերյալ այդ նույն զալամաները 10-նյակ տարիներ լուսաբանել են։ Վերջերս տեղեկացանք, որ ամնում Գագիկ Խաչատրյանի ընտանիքին պատկանող 63.5 միլիոն դոլարանոց առանցնատունը արգելանքի է վերցվել եւ հետաքննություն է ընդառնում։ Ըստ ԱՄՆ արդարադատության նախարարության հաղորդագրության առանցնատունը ձերքե բերվել Հայաստանում կոռուպցիոն սխեմայից ձևավորված եկամուտ ներով հետաքրքիր է որ հայաստանյան զալոմաները չեն գնում դատարան եւ գագիկ Խաչատրյանին հարց չեն տալիս դե այդ ինչպես է նա 10 տասնյակ տարիներ ամես աշխատավարձով ապրող պետական ծառայող լինելով իր հարազատների հետ միասին դարձել դոլարային միլիոնատեր չեն հարցնում թե նա արդյոք այլ պաստոնյաների էլ է ճանաչում որ դոլարային միլիոնատեր են դարձել ինչպես օրինակ միլիոնավոր դոլարները հանել հայաստանից անշարժ գույք ձեռքբերելու կամ այլ նպատակներով ինչքան գումար է հայաստանից 탈անվել եւ քանի սկանդերի չկա ուի քանի կիլոմետր առաջնագից ամրացնելու հնարավորություն է հայաստանից դուրս հանվել։ Լավ վարչապետի ասուլիսին չեք ուզում հարց տալ։ Բամբողջ հայաստանին հետաքրքրող այս կորոպցիոն հարցերով դատավարությունը ինչու՞ չեք ուզում լուսաբանել։ Թե քանի 100 միլիոն դոլար են դուրսանել հայաստանից, հայտնաբերված առանցնատունը միակ քննահարույց գույքն է թե՞ էլի կա։ Որտե՞ղ հաշվով չի բացառվում։ Չէ՞ որ կորոպցիայի վերաբերյալ ձեր հարցերինի պատասխան գուցե Գագիկ Խաչատրյանը նույնպես պատասխանի, որ Ար cosmo Մանդրամասներ Արցախի ԱԳ նախարարի Ռուսաստանի Դաշնության այցից մամուլեգը մտրում է։ Հունիսի 21-ից 27-ը Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանն աշխատանքային այցով գտնվում էր Ռուսաստանի Դաշնությունում։ Մոսկվայում եւ Միշարքալ քաղաքներում Արցախի արտաքին գերատեսչության ղեկավարը հանդիպումներ է ունեցել քաղաքական, տեղեկատվական, հասարակական գիտակրթական շրջանակների Ռուսաստանի հայ համայնքի եւ հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների հետ նարկվել են տարածաշրջանում ստեղծված իրավիճակին հնարավոր զարգացումներին տարածաշրջանային աշխարհակահական գործընթացներում Արցախի դերին Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտության կարգավորման հերանակարներին Արցախ Սփյուրք կապերի հետագախորացման առնչվող հարցեր։ Այս մասին հայտնում է ԱՀԱԳՆ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ տեղի ունեցել խորթակցություն՝ կրթական բարեփոխումների օրակարգի եւ ընթացքի վերաբերյալ։ Այս մասին տեղեկացնում է ՀՀ կառավարությունը։ Քննարկվել են կրթության ռազմավարության մշակմանը եւ այդ համատեքստում բարձրագույն մասնագիտական կրթության ու համար կրթության բարեփոխումներին վերաբերող հարցեր։ Անդրադարձ է արվել բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքի նախագծով առաջարկվող կարգավորումներին։ Բարձրագույն կրթության որակի ճապորոշիչների և ռազմապարական ուղենիշներին պրոֆեսորա դասախոսական կազմի մասնագիտական հմտությունների զարգացմանը օտար լեզուներով կրթության հարավորություններին ակադեմիական ստեղծագործ միջավայրի ձևավորմանը կերատեսչական բուհերի ցուցունեությանը եւ այլ թեմաների ներկայացվել է մասնագիտական կրթության ռեֆորմի ընթացքը քննարկել են հանդրակրթության բնակավառում արդենիս megenարկած աշխատանքները հունաստան կատարած աշխատանքային ացի շրջանակներում հայաստանի հանրապետության ԱԳ նախարար Արարատ Միրзоյանը հանդիպում է ունեցել Հունաստանի նախագահ Կատերինա Սակելարոպուլուի հետ։ Իհտեսնենք Միրզոյանն այսօր աշխատանքային այցով մեկնել է Հունաստան, նա հանդիպում է ունեցել նաև Հունաստանի վարչապետի հետ։ Ձերփակալվել է Թուրքիայում Անտարային Հրդեհի հեղինակը։ Թուրքիայի Հարավային Մուղլանահանգի Մարմարիս Զոսաշրջային Բնակավայրի Մոտակայքում բռնկված উজգին Անտարային Հրդեհների պատճառը հայտնի է դարձել։ Ուշագրավ է, որ հրդեհների բրնակման պատճառը դիտավորյալ հրկիզումն է, սակայն առավել ուսահագրավ են հրկիզման դերթապատճառները։ Թուրքական մամուլի հաղորդման պարտեն ձերփակալվել է հրկիզումը իրականացրած անձը, որը նաև ինքնախոստովանական ցուցմունք է տվել։ Պարզվել է, որ Թուրքիայի քաղաքացի Ան Անտարը հրկիզել է այն պատճառով, որ իր ընտանիքը մտափոխվել եւ հրաժարվել է հատկացնել իրեն խոստացված հողատարածքը։ Հողակտորից ձերկված Թուրքիայի քաղաքացին ալկոհոլային խմիչքի ազդեցության տակ վերցրել է մի քանի շիշ բենզին գնացել Անտարը եւ Հրկիզելայն։ Ըստ նրատվացուցմունքին, Ան մտադիր էր Անտարը հրկիզելուց հետո իրենն էլ նետել գրակի մեջ եւ ինքնահրկիզվել, սակայն հետո մտափոխվել է եւ ինքնահրկիզման քայլին չդիմել։ Քանի որ իր խոսքերով քաջությունը չի հերիքել։ Հիշեցնենք, որ Թուրքիայի հրշեջ ջոկատները 4-րդ օրը անընդմեջ պայքարում են Մարմարիս հنگստավայրին քաղաքի մոտ բռնակված խոշոր անտարային Հրդեհիդը։ Մարման աշխատանքներին խոչընդոտում է ուժգին քամին, ինչի պատճառով գրակը արագ տարածվում է։ Հրդեհաշիջման աշխատանքներին ներգրավվել է ավելի քան 2.500 հրշեջ 45 ուղաթիր և 12 հատուկ սարքավորումներով ինքնաթիռ։ Անտարային տնտեսության նախարար Վահիտ Քիրչիշիի խոսքով հردեհիջ տույժել է մոտ 3000 հեկտար անտառ։ Հردեհի 3 օջախի մոտ գտնվող բնակավայրերի ցարհանվել է 275 մարտ։ Այս մասին գրում է Էրմենի Հաբերը՝ Newthiyaghpyr.media.lapket.am Բայդենի հայտարարությունը որքան կդիմանա Հայաստանը։ Ուկրաինական պատերազմը կվերածվի Արևմուտքի եւ Ռուսաստանի դիմակունության պայքարի օրերս հայտարարել էր ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը, նշելով որ Եվրոպայի համար սա դիմանալու մարտահրավեր է եւ եվրոպացիները անցնում են կամքի փորձություն։ Բայդենի հայտարարության աշխարհ քաղաքական, տնտեսական, քաղաքական եւ ռազմական քաղաքական շերտերը անշուշտ բազմազան են։ Դրանք քննարկում են տարբեր առիթներով եւ իհարկե քննարկումները կշարունակվեն, քանի որ շարունակվում է աշխարակարքային трансформаցիայի մեծ ընթացքը ԱՄՆ-ի նախագահայի հայտարարության համատեքստում terevs դիտարկելի է նաև մեկ այլ հարց, որքան կդիմանա Հայաստանը, որը ուղիղ իմաստով ուկրաինական պատերազմի մասնակից կամ անմիջական կողմ չէ։ Սակայն այն էապես զգում է այդ պատերազմի بيرած տարաբնույթ մարտահրավերները տնտեսությունից ոչ վանտանգության ամենանուրբ հարցեր։ Դրանք չափազանց նեղացնում են հայաստանի ճանապարը վերածելով այն արահետի, որով պետք է անցնել այնպես, որպեսզի պետությունը չդառնա արևմուտք ռուսաստան փոխադարձաբար մաշող պատերազմի նոր թատերաբեմ, թեկուս պրոքսի կամ հիբրիդային պատերազմի։ Ցավոք սրտի հայաստանը ունի այդ նեղ ու բարդ արահետով անցնելու եւ ujain երկու բևերների միմյանց մաշող եւ միմյանց մի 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 դիմացկունություն փորцоող պայքարում։ Նրանց այդ կողմերի հետ հարաբերության նվազագույն առաժեշտաբերակվածությունն ապահովելու երկարաժամկետ ինստիտուցիոնալ կարողությունն է։ Հայաստանի քաղաքական մանևրի միակ ցորտի քաշառունակում է լինել ներքանախին դիմակայությունը անդվորում ավելի ու ավելի կասկածելի էֆեկտիվությամբ Հայաստանն ունի երկարաժամկետ քաղաքական կենսունակության ապահոված նախաձեռնությունների առራժշտություն երկարաժամկետ հաշվարկների եւ պլանավորման վրա կառուցված քաղաքական նախագծերի կարի Սա ենթադրում է թե քաղաքական թե բիզնես թե նաեւ մասնագիտական շրջանակների ինտենսիվ կոոպերացիա որը հանրաճարճ Քրճակագրերի փոխարեն կզբաղվի հանրությանը ներկայացվող շատ կոնկրետ առաջարկների մշակմամբ, որոնքը կկառուցվեն հանրային ներառականության սկզբունքի հիմնան վրա եւ այդ սկզբունքը կբերեն գործնական լուծումների դաշտ։ Հայաստանում քաղաքականությունը վերածվել է անարժեք ցիկլի։ Քաղաքական Զարգացումներում չի ծնվում ոչ մի արժեք փոխարենը ոտնատակ են լինում արժեքային բազмаթիվ հերանկարներ, աննիվի ընդհանձքը պետք է փոխել։ Սրանից է կախված լինելու հարցի պատասխանը թե որքան կդիմανα Հայաստանը, եթե Արևմուտքի եւ Ռուսաստանի միմյանց մաշելու գործընթացը ցավալվի տարիներ։ Նյութի աղբյուր՝ Արաչինեը։